Սիմոնյանը դժգոհում էր, որ քննարկում չեք գալիս քննարկման հանձնաժողովների հետ կապված։ Ձեզ համար էական չի, թե որ հանձնաժողովների նախագահները կլինեն անդիմադիր խմբակցությունից, ինչ հանձնաժողովներ կլինեն, ինչու չեք քննարկում այս հարցի իշխանությունների։ Այդ մասին ես ևս իմ ելույթում հայտարարեցի, ինչու չենք քննարկում։ Իմիջիայլոց ազգային ժողովի պատմության մեջ առաջին դեպքն է, որ մի քանի օրը դեռ ազգային ժողովի նախագահությունը և հանձնաժողովները վերջնական ձևորված չեն։ Մենք ասել ենք այլ պայմաններում գուցե նստեին քննարկենք, բայց այն պարագայում, երբ որ մեր ընկերները կալանքի տակ են, երբ որ այս ամբիոնից խոսում են հանդուրժողականության, կառուցողականության մասին և շարունակում են բռնաճնշումները մեր գործընկերների, մեր աջակիցների նկատմամբ, մենք չենք կարող նստել, քննարկել ինչ-որ պաշտոնների հարց։ Մտահոգություն ունեմ, բայց կան իրենց մեծամասնությամբ պողպատյա մանդատով, կանեն այնպես, ինչպես ուզում են, եթե դուք քննարկման չգա։ Մենք այստեղ ենք փորձելու դա կանխել։ Իսկ ինչ վերաբերում է հանձնաժողովներին, դրա համար գոյություն ունի կանոնակարգ, իրենք ընտրեն առաջի երկուսը, այնուհետև երրորդ իրավունքը մերն է։ Ըստ իրավիճակի կորոշենք եւ այդ ընտրությունը կատարենք։ Մենք մեր նախընտրությունները ունենք, որը կորոշենք ըստ իրավիճակի, կապ ունի իրենք, որը կորոշեն։ Չէ, կարիք չկա, քիչ հետո կիմանաք ու մենք ուզում ենք դա լինի հրապարակային։ Իսկ պաշտոնների նախ Այո, մեկը պատիվ ունեմ։ Դա նախատեսված էր Դոնթի բանաձևով Հայաստան դաշինքի համար, բայց մենք պայմանավորվել ենք մեր գործընկերների հետ, որ երրորդ թեկնածուն Հայաստան դաշինքը կառաջադրի պատիվ ունենից։ Երեք փոխնախագահ, դա հետո է լուծվել այդ հարցը։ Պարոն Սարգսյան, կնեք մի ճշտում։ Մի հատ ինչ եք հարցնում։ Հանձնաժողովի նախագահների հետ կապված որոշակյություն կա։ Ունենք մեր պատկերացումները, ունենք ներքին քննարկումներ, ոչ, անուններ չեմ նշի, որովհետև դեռ չգիտենք ինչ հանձնաժողովները մեզ բաժին հասնեն։ Հանձնաժողովներն կներեք, Դոնթի բանաձևով պատիվ ունեմին չէր հասնում իրենց 7 հոգամարտ խմբակցին, այսինքն դուք մեկը զիջել եք իրենց, ճիշտ հասկացա։ Այո, դա քաղաքական պայմանավորվածությունն է մեր կողմից, նաև քաղաքական ժեստ մեր ընդդիմադիր քաղաքական գործընկերներին, դա նաև հնարավորություն է, որպեսի պատիվ ունեմ դաշինքը խորհրդում ազգային ժողովի ներկայանա ոչ թե մեկ, այլ երկու թեկնածու։ Միշտեք ես մեզ համաձայնացած աշխատելու բոլոր հարցերում պատիվ ունեմի հետ։ Կարծում եմ, այո, ես համարում եմ պատիվ ունեմին մեր բնական դաշնակիցը ազգային ժողովում և ազգային ժողովից դուրս, որտեղ մեր հայտարարած նպատակները շատ մոտ են հիմյած։ Արցախի հարցով առաջարկում են իրենք հանձնաժողով ստեղծել, միանում ենք այդ պահանջին։ Անշուշտ միանում ենք այդ պահանջին, կարծում ենք այդ պահանջը շատ կարևոր է և մենք համատեղ իհարկե առաջարկը պատիվ ունեմիններ և մենք միացել ենք ու առաջարկությունը ներկայացրել համատեղ։ Մեր համար շատ կարևոր կլինի, եթե օրինակ այդ մի հանձնաժողով նշեմ, հենց ստեղծվի Արցախի հարցերով հանձնաժողով և Արցախի հարցերով հանձնաժողովի նախագահը լինի ընդդիմությունից։ Դե գիտեք, իրենք փոփոխություններ էին նախաձեռնել, որպեսզի նաև արտակառավարական ուժեր այդտեղ ներգրավելու հնարավորություն ունենան, այդ քայլերին ինչպես եք վերաբերվում։ Տեսեք, պատերազմի հարցեր ուսումնասիրող հանձնաժողով հետ կապված, մենք մեր դիրքորոշումը ասել ենք, եթե իշխանությունը իր կամքով և իր պատկերացումներով ձևավորի այդ հանձնաժողովը, մենք այդ հանձնաժողովի գործունեությունը ի սկզբանե կգնահատենք ոչ արդյունավետ, որովհետև չի կարող իշխանության կողմից ստեղծվի հանձնաժողով, որը կքննի հենց այդ իշխանության գործունեությունը։ Մենք ներկայացնելու ենք, ֆրակցիա ղեկավարը արդեն այդ մասին հրապարակային խոսեց, մեր պատկերացումները, մեր պայմանները և առաջարկությունները։ Մենք գտնում ենք, որ այդ հանձնաժողովը պետք է լինի լիարժեք անկախ, ինքնուրույն, որպեսզի իրականացնի համակողմանի և ամբողջական ուսումնասիրություն։ Հակառակ պարագայում դա կլինի հերթական ձևական քայլը։ Մենք ամբողջ պատկերացումը դեռ չունենք, թե իրենք ինչ մոտեցում ունեն, դա եղել է ընդամենը մի հայտարություն։ Երբ որ կգա դրա ժամանակը, մենք խոսենք։ Պարզապես ուզում եմ հիշեցնել, որ
այդ հանձնաժողովի ստեղծման գաղափարը մենք հնչեցրել ենք վաղուց եւ գտնում ենք դրա անհրաժեշտությունը կա։ Տեխնատոնի հասեք ով է հանձնաժողովի նախագահի դեր։ Դեր հանձնաժողով չստեղծված, ես տեխնատոյի մասին ունենք ներքին պատկերացումներ, բայց դա այս պահին կարիք չկա հրապարակայնացնելու, որտեղ դեռ ընդամենը հայտարարությունների տեսքով։ Ձեր սպասելիքները որն է լինելու այդ հանձնաժողովից։ Հանձնաժողովից ակնկալում ենք, որ պետք է դա բազմաթիվ հարցերի պատասխան, ընդ որում ոչ միայն պատերազմի շրջանում, այլ նաև դրանից առաջ։ Շատ կարևոր է նաև, մենք մեծապես կարևորում ենք, ինչ կարող էր անել այս իշխանությունը այդ պատերազմը կանխելու համար, որ չի կանխել։ Արդյոք կանխատեսում էին պատերազմ, թե ոչ։ Եթե կանխատեսում էին, ինչու չէին պատրաստվում։ Իսկ իրավաբանների ես օրինակ ձեզ մի բան հիշեցնեմ, ես որքան գիտեմ, սեպտեմբերի 25-ին Նիկոլ Փաշինյանը հանրային հեռուստաընկերությունով հարցազրույց էր։ Եվ այդ հարցազրույցի անոնսից հետո այդ հարցազրույցը եթեր չգնաց։ Արդյոք ինքը այդ օրը գիտեր, որ երկու օր հետո լինելու է պատերազմ։ Շատ կոնկրետ հարց եմ տալու։ Ինչի այդ հարցազրույցը չգնաց, որովհետև ինքը պետք է խոսեր անոնսի մեջ, հիշում եք, հայ-ադրբեջանական հարաբերություններին ու պատասխաներ Ալիևին։ Շատ կարևոր հարցադրում։ Արդյոք ինքը արդեն ամսի 25-ի երեկոյան գիտեր, որ երկու օր հետո պատերազմ կլինի։ Ու նման բազմաթիվ հարցեր, որոնց պատասխանը այս իշխանությունը պետք է տա։ Անդրանիկ Քոչյանը այս պատերազմի մեղավորը եւ պատասխանատուն պատերազմի արդյունքների մենք համարում ենք այսօրվա իշխանությունը։ Երբ որ լուսաբանողները հաղորդումներ էին դատախազություն ձեր կողմից նաեւ ներկայացրել, կատի ունեմ այն ժամանակ հայերենի քաղաքական շարժման։ Այդ հաղորդումները դրանցից մեկի մի քանիսը մերժել եմ, բայց դրանցից մեկի նախ մի քանի հատ էր, դրանցից մեկի դատը հենց հիմա ընթանում է, որտեղ բողոքարկել ենք դատախազության ոչինչ։ Դեպի կասում են, եթե ուզում եք մեկ մի հարց թաղել, ապա պետք է հանձնաժողով ստեղծել։ Հիմա կապ չունի, եթե հանձնաժողովին փաստեր պիտի ներկայացնեն իշխանության ներկայացուցիչները, եթե նույնիսկ լինի ընդդիմադիր հանձնաժողովի նախագահը, այս պարագայում հարցը այսպես չի թաղվում։ Տեսեք, դրա համար ես հարցը շատ սկզբունքային եմ ձևակերպում։ Հանձնաժողովը պետք է ունենա հնարավորություն, լիազորություն, անկախություն ունենալու եւ ամբողջական ուսումնասիրություն անելու իմաստով։ Եթե չունի, այո, այդ հանձնաժողովը կարա թաղի եւ շեղի հարցի բուն էությունը։ Բայց մենք արդեն ներկայացած ոչ։ Սա իշխանության օրակարգը չի, սա երկրի սահմանադրության ազգային ժողովի կանոնակարգի պահանջներ։ Ես ձեզ վստահեցնում եմ, եթե մենք իմանայինք, որ ազգային ժողովի փոխնախագահ չառաջադրելով երկրում ստեղծել խորհրդարանում այդ ճգնաժամը, մենք չենք առաջադրել, եւ բոլոր այն հիմնավորումները, որ չառաջադրելու դեպքում կստեղծվի ճգնաժամ, ՄԵԱՎ-ները շատ մանրամասնորեն դա բացատրել են։ Այսինքն այն իշխանությունը, որ այսքան ապօրինություններ է անում, ինչ է կարծում, այդ շատ աղոտ ձևակերպված կետը չէր կարող շրջանցել եւ առաջ գնալ։ Դուք քայլ ունեք ձեր գործընկերներին ազատության մեջ։ Մենք ասել ենք, որ հավանաբար արդեն վաղը կամ ամենաուշը երկուշաբթի օրը դիմելու ենք սահմանադրական դատարան, որտեղ կա նաև այդ պահանջը։ Պարոն Սավաթելյան, Ռոբերտ Քոչարյանի հետ քննարկում եք խորհրդարանում ձեր աշխատանքների ընթացքը, թե ոչ։ Այո, մենք պարբերաբար քննարկումներ ունենում ենք ոչ միայն խորհրդարանում, խորհրդարանից դուրս մեր աշխատանքների հետ կապված։ Վերջին հարցը, ի՞նչ տպավորություններ ունի Քոչարյանը աշխատանքների ազգային ժողովի տեսակնյակով։ Նորմալ, ու մենք առաջնորդվում ենք մեր օրակարգով, այլ ոչ թե իշխանության, ու դա մշտապես այդպես է։ Իշխանությունները փորձում են օրակարգ թելադրել, այսինքն որտեղ դուք տեսակ իշխանություն օրակարգ թելադրել, սահմանված ով կա ազգային ժողովի, ընդ որում դա ցանկություններով չեն ձևակերպում։
հաստատված ձև այդ օրակարգով գնում է ազգային ժողովի նիստ։ Եթե իշխանությունները որոշեին առաջիկա 2 ժամվա մեջ այս բոլոր հարցերը արդեն փակված կլիներ, ինչպես նախորդ շրջաններում։ Ազգային ժողովի պատմության մեջ առաջին անգամն է, որ արդեն 4-րդ օրն է, դեռ ազգային ժողովի նախագահությունը ձևավորված չէ։ Շնորհակալություն։ Օխպատը մանդատը ընդհանրապես այդ որ ասում են օրենքի դիկտատուրա, դա բլեֆը ժողովրդին հերթական անգամ մոլորեցնելու։ Աշխարհում նման բան չկա։ Եթե խոսքը օրենքի եւ իրավունքի գերակայության մասին է, այո, մենք գտնում ենք, որ երկրում պետք է լինի օրենքի եւ իրավունքի գերակայության եւ օրենքը հավասար լինի բոլորի համար։ Այդ պարագայում այս իշխանության բազմաթիվ ներկայացուցիչներ այս պահին կլինեին բանտում։